Սյունիքում այսօր ընտրություններ են, հենց այսօր մասնավորապես Գորիսում, ի՞նչ եք կարծում։ Հիմա մենք Քարահունջում ենք, այսօր Քարահունջցիները հանուն ինչի են քվյարկում։ Ի՞նչն է Քարահունջցիների ցանկությունը, երազանքը, ձեր կարծիքով այսօր ձեր համագյուղացիները ինչի համար պետք է քվյարկեն։ Մեր պաշտպանության համար, օրինակ մեզ ունեք խնդիր, սահմանազատման խնդիր կա, դիրքեր չունենք, լրիվ բաց է տեղանքը, զինվոր չկա, առաջնային խնդիրը հետ է մեր, որ ամեն ինչը համախմբված լինի, միավորված լինի։ Դուք անվտանգ այսօր ձեզ չեք զգում, որովհետև իշխանությունները այսօրվա պնդում են, որ ամեն ինչ լավ է, սյունեցիները նախորդ ընտրություններին իրենց ձայնը տվել են իրենց ու դրանով ամեն ինչ ասված է։ Անվտանգ չէ, վտանգ կա, միշտ վտանգը կա, իշխանով համոզված ենք, որ ճշնամին չի կարա, ներխուժի, վարկյան, յուրաքանչյուր բահի էլ հնարավոր է, որովհետև բացատարածքը ամենաառաջնային խնդիրը հետ է, ոչ մի որ կառույցներին է դիմում եք, կանեք, բայց ոչ մի արդյունք չեք տեսնում։ Իշխանություններին վստահում եք իրենց խոսքերին, հայտարարություններին, որ ամեն ինչ լավ կլինի։ Ասում են, որ ապագական նաև Սյունիքը։ Չեմ տեսնում, չեմ տեսա, մի տարի է պատերազմը բարձրաց, մեզ չունեք ոչ մի ձևի կահավորած խրամատ, յուրաքանչյուր պահի հնարավոր է պատերազմը սկսի, անպատրաստ են ժողովուրդը, ինչ պիտի անեն։ Ձեր հույսը այսօր ով է, մեր ժողովուրդը, մեր ժողովուրդը, ժողովուրդը պիտի փոխեն ամեն ինչը։ Ինչի մասին է երազում այսօր Սյունեցին։ Որ անվտանգ ապահովինի, նման դեպք չինի։ Ինչ եք կարծում, մեր անվտանգությունը, անվտանգությանը ինչպես պետք է հասնել։ Ինչ պետք է լինի, որ ունենա իշխանափոխություն, պարտադիր։ Միայն այդպես է, այդ ճանապարհով եք տեսնում։ Առաջնահերթ տարեմ։ Չեք վստահում այս իշխանություններին։ Կարելի ասած ոչ։ Բայց իշխանական պատգամավորները վստահ են, որ Սյունիքում իրենց սիրում են, իրենց դավաճան չեն համարում։ Մենք դավաճան չեք համարում, չեք ասում, չեք սիրում, չեք հարգում, սիրում եք, հարգում եք, բայց արդյունք չեք տեսնում, ինչ հարց որ դիմում եք, ոչ մի հարցով չեն ընդառաջում։